Կարող ա հիշողության հետ պրոբլեմներ ունես։ Ասում ես առաջին անգամ Սերդար Քլեչի հետ հանդիպել ես Թուրքիայում կամ Հայաստանում, առաջին անգամ եղել է Հայաստանում։ Արա դու ջահել տղա ես, արա քո հիշողությանը ի՞նչ ա ելե։ Կարող է այդ անտեր մանտերը, որ տենց օգտագործում եք, այդ հիշողության վրա ազդում, արա։ Պետրոս, ամսաթվեր ասեմ, 2025 թվականի ապրիլի 11-ին, էս տարի, ապրիլի մի քանի ամիս առաջ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի վերաբերյալ լաւ քննարկում ունեցանք, X-ում հայտնել է Ռուբեն Ռուբինյանը։ Լաւ քննարկում ունեցանք Անտալիայի դիվանագիտական ֆորումում, հանդիպել է Ռուբինյանն ու Սերդար Քլեչը։ Էս տարի ապրիլին Թուրքիայում հանդիպել է, Անտալիայում։ Ասում է, առաջին անգամ, որ մեր երկու երկրներից մեկում, էն էլ Հայաստանում։ 2024 թվին, Պետրոս, գիրի, անցած տարի, մարտի 1-ին, Անտալիայի դիվանագիտական ֆորումում պանելային քննարկում Ռուբինյան, Սերդար Քլեչ, Հիկմետ Հաջիև, Արմեն Գրիգորյան։ Դրանից առաջ եղել 2022 թվի մարտի 11-ի 13-ը կրկին Թուրքիայում։ Արա կարող է այդ Թուրքիայում ձեր հանդիպումները դու նես չես համարում էլի պաշտոնական հանդիպում, այլ նենց համարում ես տան մեջի խոսակցություն։